Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Անկեղծ ասած ճգնաժամ չեմ տեսնում հայ-ռուսական հարաբերություններում։ Հայաստան-Ռուսաստան հարաբերությունները լայն օրակարգ ունեն եւ այդ առումով եթե ամբողջ սպեկտրը հարաբերությունների հաշվի առնենք, որոշ հարցերում կարող է որոշ տեղերում կարող է հարցեր լինեն, բայց ընդհանուր առմամբ ամբողջ սպեկտրը հաշվի առնելով ճգնաժամ չեմ տեսնում հարաբերություններում։ Որոշ տեղերում, երբ որ ասում եք հարցեր լինեն, խոսքը բավական լուրջ հարցերի մասին է Ռուսաստանի Դաշնությունից տարբեր մակարդակով արդեն վերջին մի քանի օրերի ընթացքում հայտարարություններ են հնչում։ Ինչ հայտարարություններ են։ Վլադիմիր Զելենսկին Հայաստանում հարթակ տալը, ասում են դա բարեկամական վերաբերմունք չէր եւ դաշնակցային հարաբերություններին չէր համապատասխանում երկու երկրների։ Մենք Եվրոպական քաղաքական համայնքի ժողովը Հայաստանում անցկացրել ենք եւ պահպանել ենք ֆորմատը այդ համայնքի ժողովի անցկացման եւ ես այդտեղ որևէ խնդիր չեմ տեսնում, որ մենք միջազգային մակարդակի համաժողով ենք Հայաստանում կազմակերպում եւ հետեւում ենք այդ համաժողովի ֆորմատի համապատասխան բոլոր գործընթացների։ Ասում են այն, որ Զելենսկին ասաց Մոսկվայի շքերթի ժամանակ շքերթի վրայով դրոններ կթռչեն Ուկրաինայի կողմից ուղարկված, սա պետք է համապատասխան արձագանք ստանար Հայաստանի իշխանությունների կողմից։ Այդ հայտարարությունը որտեղ է հնչել։ Երևանում։ Ես ծանոթ չեմ այդպիսի հայտարարությունների, բայց եկեք նաև հաշվի առնենք, որ մենք չենք կարող հետևել ով ինչ հայտարարություն է անում, հա։ Այս մասով ես կարծում եմ կարևորը Հայաստանը ինչպիսի հայտարարություններ է անում եւ Հայաստանը ինչպիսի դիրքորոշումներ է հայտնում։ Ես կարծում եմ այդտեղ կարևոր հարցը դա է եւ այդ մասով ես որևէ խնդիր չեմ տեսնում։ Ներողություն եւ օրվա հետ կապված էլի տարիներ շարունակ, տասնամյակներ շարունակ մայիսյան եռատոնում նաեւ Արցախյան հաղթանակն է նշվել, Շուշի ազատագրումը, բանակի կազմավորումը։ Երեք երբ որ վարչապետը հայտարարեց, որ Ղարաբաղյան շարժումը ճակատագրական սխալ է եղել, կմեկնաբանեք այս արտահայտությունը, ինչ նկատներ կամ այսինքն այս եռատոնում այլևս բացառենք Արցախի գոյությունը, հաղթանակը, անցած պատմությունը։ Դուք ինչպես եք տեսնում, ասինքն այսօրվա իրականությունը ինչպիսին է։ Իմ խոսքը կարևոր չի, ձեր խոսքն է։ Իմ խոսքն իմ մտածածները կարծում եմ, որ շատերի նման է, այսինքն շատերի տրամաբանության մեջ է։ Վարչապետը ես կարծում եմ ճիշտ կլինի վարչապետին այդ հարցերը տակ։ Բայց ընդհանուր առմամբ այն իրականություն, որ մենք այսօր ունենք, ցույց է տալիս հենց վարչապետի հայտարարության տրամաբանությունը, որտեղ եթե այդ ճանապարհը, որ մենք ընտրել ենք, արդյունավետ լիներ, այսօր մենք այս արդյունքը չենք ունենա։ Մենք եկել հասել ենք այս արդյունքի եւ տեսել ենք այն իրականությունը, որ ունենք, եւ ըստ դրա եզրահանգումներ ենք կատարել։